Բարի երեկո, հարգելի բարեկամներ, հայրենակիցներ, այսօր շատ ընդունված է Հայաստանում դավաճանություններ գտնել, դավաճաններ գտնել, պատիժներ որոշել նրանց համար կամ պատիժ պահանջել նրանց համար։ Հաճախ դավաճանությունների մասին խոսելիս մարդիկ փորձում են դավաճանությունը հեռացնեն իրենցից, երրորդ դեպքով խոսեն դավաճանների մասին, մոռանում են, որ դավաճանության ամենաարդյունավետ կատարողները ամենավստահելի մարդիկ են, թե ազգին, թե ընտանիքին, թե ընկերությանը ամենամոտ կանգնած մարդիկ են, որոնք չարաշահելով վստահությունը կարողանում են մեջքից խոցեն ազգին կամ ընտանիքին կամ անձին։ Ուստի պետք է դավաճանությունը ոչ թե փնտրել հեռու հեռավոր տեղերում, այլ դավաճանությունը պետք է փնտրել շատ մոտ, եւ ամենաարդյունավետ դավաճանությունը դա ընտանիքի մեջ է, դա ազգի կորիզի մեջ է։ Որպեսզի արմատախիլ արվի դավաճանությունը, պետք է այդ դավաճանությունը փնտրվի, որոնվի ամենամոտ օղակներում, ազգին կամ ընտանիքին կանգնած ամենամոտ օղակներում։ Բայց ես այսօր կուզեմ խոսեմ մի տեսակի դավաճանության մասին։ Իհարկե շատ այլ տեսակ դավաճանություններ կան, որոնք իրենց կարևորությամբ չեն զիջում մեկը մյուսին, օրինակ քաղաքական դավաճանությունը, որից բխում է ռազմական դավաճանությունը, երբ որ քաղաքական այրերը դիտավորյալ թույլ են պահում երկիրը, ռազմական գործին զարկ չեն տալիս դիտավորյալ, որպիսի երկիրը կախված լինի այն երկրներից, որոնց հետ նրանք անձնական շահեր ունեն, ֆինանսական շահեր ունեն։ Օրենքի դավաճանությունը, երբ որ օրենքը այլևս չի գործում հավասար եւ չի պաշտպանում բոլոր մարդկանց, այլ պաշտպանում է միայն որոշ խավի մարդկանց, առողջապահության դավաճանությունը, որ առողջապահությունը այլևս բիզնես է դարձել ոչ թե հասարակության համար, հասարակության առողջության համար հոգալու միջոց, եւ հավասար վերաբերմունք ցույց չի տալիս հասարակության բոլոր խավերին։ Կրթական դավաճանությունը, երբ որ կրթության ոլորտում դիտավորյալ մցնում են այլամետ ծրագրեր եւ ազգային ծրագրերը դիտավորյալ հանում են կրթական համակարգից, որպեսզի ապականեն երիտասարդներին ազգի ապագայի մտածելակերպը մանուկ տարիքից։ Քաղաքացիական դավաճանությունը, երբ որ քաղաքացիներն են դավաճանում ընդհանուր շահին, հասարակության ընդհանուր շահին, հոգևոր դավաճանությունը, երբ որ հոգևոր հայրերը, որոնք Աստծո կողմից նշանակված են եւ ազգի կողմից վստահված են սովորեցնել ազգին, դաստիարակել ազգի հոգին, Աստծո խոսքը սովորեցնել ազգին, բայց իրենց աշխատանքը չեն կատարում։ Տնտեսական դավաճանությունը, երբ որ թե անձին, թե բիզնեսները առևտուր կամ բիզնես են կատարում այն երկրների հետ, որոնք թշնամաբար են տրամադրված մեր երկրի նկատմամբ, եւ ամենայն հավանականությամբ այն եկամուտները, որոնք ստեղծում ենք այդ երկրների համար, գնում է ֆինանսավորել նրանց ռազմական ուժը, որը մի օր շրջվելու է մեր երկրի նկատմամբ։ Կուլտուրական դավաճանությունը, երբ որ շատ ագրեսիվ ձևով այլազգի կուլտուրա է ներմուծվում Հայաստան, տարբեր տեսակի տոնակատարություններ, նույնիսկ այն աշճանի, որ այդ տոնակատարությունները կարող են լինել սատանայական տոնակատարություններ, ինչպիսիք են օրինակ Հալոուինը, երբ որ ջահելները, փողոցները լցված, իրենց դեմքներին պատառոտվածքներ, կտրտվածքներ, արյուն եւ վնասվածքներ նկարած տոնում են այդ մորթվածքները, այդ կտրտվածքները, դա ուղղակի սատանայական տոն է, եւ դրան նման տարբեր տեսակի օտարամետ կուլտուրաներ են մտնում Հայաստան, դուրս մղելով մեր հայկական կուլտուրան մեր հասարակության միջից։ Ծնողական դավաճանությունը, երբ որ ծնողները իրենց երեխաներին դաստիարակելու փոխարեն այլևս տվել են իրենց երեխաներին ինտերնետին, հեռախոսներին, հեռուստացույցներին, փողոցներին, իրենց երեխաներին դաստիարակությունը տվել են երեխաների ընկերներին, չհասկանալով, որ
քանի որ երեխա այդ երեխաների ինտելեկտուալ մակարդակը հավասար է իրենց ընկերների մակարդակին, նրանցից ավելի բարձր մակարդակի դաստիարակություն չեն ստանալու, եւ դա համարում եմ ես ցնողական դավաճանություն, ազգային արժեքների բարոյականության դավաճանությունը, թե երկրի ներսում, թե երկրի դրսում, երբ որ հայ ընտանիքը անտարբեր է մեր պապենական աստվածատուր բարոյականությունների պաշտպանության եւ պահպանման եւ կիրառման նկատմամբ, դա էլ եմ ես համարում դավաճանություն։ Եթե Աստված կամենա, այդ բոլոր դավաճանությունների մասին կխոսեմ մանրամասն այլ տեսանյութերում, բայց այսօր ես կուզեմ կենտրոնանալ մի շատ ցավագին երևույթի վրա, դավաճանության մի տեսակի վրա, որը կատարվել է ազգի ամենախոցելի խավի մեր հասարակության, մեր ազգի ամենախոցելի խավի նկատմամբ, ամենավստահելի մարդկանց ձեռքով, եւ այս դավաճանությունը այնքան տարածված է Հայաստանում, որ կարելի է համարել, որ սա այդ բոլոր դավաճանություններից ամենածանրն է։ Այս դավաճանությունը կատարվել է մեր ազգի ամենավստահելի մասնագետների եւ ծնողների հանցավոր համաձայնությամբ։ Բժիշկները, որոնք Հիպոկրատի երդում են տալիս, որ կպաշտպանեն կյանքը, կոգնեն հիվանդին, ցավ կթեթևացնեն, մարդ կբուժեն, հիվանդ կբուժեն, նույնիսկ իրենց երդման մեջ այդպիսի կետ կա Հիպոկրատի երդման մեջ, որ խոստանում են, որ ոչ մի անգամ հղիությունը դադարեցնող ոչ մի քայլ չեն անի, ազգադավորեն դավաճանաբար խախտում են այդ երդումը եւ հանցավոր համաձայնության են գալիս ծնողների հետ եւ սպանում են մեր ազգի մատաղ սերնդին, սպանում են մեր ազգի տղաներին, աղջիկներին եւ ոչ միայն ծնողների մեղքով է սա կատարվում եւ բժիշկների մեղքով, այլ շատ ժամանակ կատարվում են սա նաեւ կեսուրների, զոքանչների, տատիկ, պապիկների, մորքուր, հորքուրների դրդմամբ, աջակցմամբ կամ շատ ժամանակ պարտադրմամբ։ Այս որդեսպան գործը շատ մեծ տարածում ունի Հայաստանում, այնքան մեծ տարածում ունի, որ մարդիկ նույնիսկ սովորել են դրան, դա նորմալ բան են համարում։ Նույնիսկ այսպիսի խոսք կար, որ Հայաստանից լսում եմ, ասում են, նույնիսկ եթե հացի փող չունենան, Հայաստանում կանայք աբորտի փող ունեն, այդքան կարևոր են համարում երեխաներին սպանելը։ Ես չեմ կարծում, թե այս սպանությունները կատարվում են անգիտակցորեն, առանց հասկանալու, բայց ես կուզեմ, որ այդպես լինի, կուզեմ, որ նրանք այս քայլերը կատարեն, որտեղ չեն հասկանում, որովհետև ավելի ծանր է, երբ որ գիտակցաբար են անում այդ սպանությունները, այդ մեղքը, որ գործում եք, հարգելի հայրիկ, մայրիկ, տատիկ, պապիկ, բժիշկ, բժշկուհի, այդ մեղքը դուք միայն չեք գործում ձեր երեխայի նկատմամբ, այդ մեղքը գործում եք Աստծու նկատմամբ, որովհետև դուք սպանում եք Աստծու երեխային, Աստված տիրունական իրավունք ունի ձեր երեխայի նկատմամբ։ Աստվածաշնչի Սաղմոսների 127 գլխի 3-րդ հոդվածում Աստվածաշունչն ասում է. «Ահա երեխաները տիրոջ ժառանգությունն են, որով այնի պտուղը նրա պարգևն է»։ Հարգելի բժիշկ, երբ որ մտնում ես հիվանդասենյակ եւ ամբողջ տաղանդդ, ունակությունդ, գործիքներդ, տեխնիկատներս դնում, որպեսզի սպանես այդ երեխային, դու սպանում ես Աստծո ժառանգությունը, դու Աստծու դեմ մեղք ես գործում։ Հարգելի մայրիկ,
հայրիկ, չկայացած մայրիկ, չկայացած հայրիկ, կամ կրկնվող հայրիկ, մայրիկ, որ չկրկնվեցիք, դուք երբ որ սպանել եք տալիս այդ երեխային, ապա դուք Աստծու պարգևն եք սպանում, Աստծու վրա եք թքում, Աստծու օրհնության վրա եք թքում։ Այս սպանությունները կատարվում են մայրիկի անմիջական պատվերով և հայրիկի անմիջական ֆինանսավորմամբ, մեծ մասը առնվազն։ Կատարվում են շատ ժամանակ կեսուրների, զոհքանչների դրդմամբ, թե գնահանի, իհարկե չեն ասում գնա երեխայից սպանի, ասում են գնահանի, հերիքա շատ ունեք, կամ մեզ հարմար չի, և այո, բժիշկի եղբայր, բժշկուհի քույր, ձեր դուքյանում, այս սպանդանոցի դուքյանում գնացուցակել ունեք 40,000 դրամ արժի երեխային սպանելը, առանց մայրիկին ցավազրկելու, իսկ եթե այդ սպանությունը պատվիրող մայրը ուզում է նույնիսկ ֆիզիկական ցավ չզգալ, ոչ միայն բարոյական, ոչ միայն խղճի ցավ չզգալ, այլ նաև ֆիզիկական ցավ չզգալ, ապա 60,000 դրամը մոտավորապես ծախսը։ Այսինքն ամեն բան անում եք, որպեսզի այս սպանությունը լինի այնքան արագ, այնքան անցավ, որ ոչ ոք չհասցնի մտածի նույնիսկ այս բանի մասին, այս պրոբլեմի մասին։ Ցավազրկում եք մայրիկին, որ ինքը ցավ չզգա, բայց մտածում եք արդյոք երեխայի ցավի մասին, որ երեխային կտրատում, հանում աղբար կղնեք շպրտում, հեչ մտածում եք դրա մասին։ Երեխայի շահի մասին հեչ մտածում եք, արդարություն եք ուզում պետությունից, պետական այրերից, դատարաններից, օրենքից արդարություն եք ուզում, դուք այդ երեխային արդարություն տալիս եք։ Հարգելի բժիշկ, որ սպանությունն անելուց տերմիններ ես օգտագործում, էմբրիոն ես ասում, ֆիդես ես ասում, սաղմ ես ասում, փորձում ես աննշան ներկայացնել, ասում ես մի մեծ բան չի, սա քաշենք, անենք, վակյումով անենք, կտրատենք, սպանենք, շատ ժամանակ էլ նույնիսկ այն աշճանի եք ասել, որ հեռախոսով էլ բժիշկը սպանություն անում, աբորտ անում, ասում այս ինչ դեղը խմի, երեխային կսպանի, դուս կգամ մի փոքր բանա, մի մեծ բան չի, ոնց որ թե մարմնի փոքրությունը որոշում է ապրելու իրավունքը։ Ասում են հղիությունը դադարեցնենք, ախր հղիությունը ջութակ նվագել չի, որ կարող ես դադարեցնել, հետո նորից շարունակել։ Հղիությունը դադարեցնել նշանակում է սպանել, մորթել երեխային, ով է ձեզ իրավունք տվել, որ այդ երեխային սպանեք։ Բժիշկ, դու ինչի՞ ես այդ աղջիկներին, այդ մայրերին ասում ճիշտը, որ իրենց օրգանիզմում արդեն կյանք է սկսվել, ինչի՞ ես քո փողի խաթր այդ երեխաներին սպանում, ինչի՞ ես ասում այդ մայրիկներին, որ վերբնավորումից 10 ժամ անց արդեն այդ երեխայի ամբողջ գենետիկական կառուցվածքը տեղում է, այն աշճանի, որ կարելի է երեխայի բնավորությունը, հակումները իմանալ արդեն 10 ժամ հետո վերմնավորից, այդ երեխայի ինքնությունը արդեն կազմավորված է։ Չես ասում իրեն, որ 18-ից 22-րդ օրը սրտի առաջի բջիջները վիբրացիայի են ենթարկվում և բաբախում է սկսում, սրտի բաբախում է սկսում։ Չես ասում իրենց, որ 33-րդ օրը, 33-րդ օրից հետո, երբ որ ամենայն հավանականությամբ մեծ մասը իմանում են, որ հղի են, արդեն սիրտը կազմավորված, լիովին բաբախում է երեխայի սիրտը։ Որովհետև այս բոլոր մանրուկները, եթե պատմես, միգուցե շահավետ չլինի քեզ, միգուցե ավելի քիչ մայրեր համաձայնում են, որ սպանեն իրենց երեխային, երբ որ որևէ մեկիդ աղջիկը, կինը կամ հարսը հղի է լինում և իմանում եք, եթե երբ որ ցանկալի հղիություն է լինում, ինչ է ասում եք, աղջիկը սաղմով է, կինը սաղմով է,
կամ հարսը սաղմով է, թե ասում եք շնորհավոր երեխով է, եթե երեխայով է, եթե ցանկալի ժամանակ ասում եք երեխայով է, բա անցանկալի ժամանակ ինչ եք սպանում, մի փոքրիկ բան եք սպանում, ոչ, այդ նույն երեխային եք սպանում, տարբերությունը միայն այն է, որ մի ժամանակ ցանկանում եք, իսկ մյուս ժամանակ չեք ցանկանում, ծավալ ձեր ցանկությունից կախված այդ երեխայի արժեքն եք փոխում, միտեղ երեխա եք ասում, միտեղ ասում եք, նե մի փոքր բան է, գնա հանի, գնա սպանի հանի, ով է ձեզ իրավունք տվել, որ ապրելու իրավունքը որոշեք, թե ով ունի, ով չունի, արդյոք ձեզնից է դա կախված, մի հետաքրքիր ֆենոմեն կա կենդանական աշխարում, ծովային կրիայի տեսակ կա, որ երբ որ ձվադրման ժամանակը գալիս է, ձվերը բերում է թաղում կոկորդիլոսի ձվերի կողքը, որովհետև կրիան գիտի, որ ձագերը երբ որ ձվից դուրս կան, ինքը արդեն ծովում է լինելու և չի կարողանալու հետևել ձագերին, իսկ կոկորդիլոսը հետևում է ձագերին և սպասում է, որ հենց ձագերը դուրս կան, ջուրը տեղափոխի, որ գիշատիչ մյուս գիշատիչները չուտեն ձագերին։ Հետաքրքիրն այն է, որ երբ որ կրիայի ճտերը դուրս են գալի, կոկորդիլոսը իր ճտերի հետ միասին կրիայի ճտերին էլ է տեղափոխում ծովը, որովհետև կոկորդիլոսի մոտ այդ մայրանալու շրջանում այդ գազանային բնազդը ժամանակավորապես մեռնում է։ Դու տեսնում եք, թե ինչ անհետետություն է, երբ որ գիտակից մարդը, նույնիսկ գիտակից մարդը մայրանալու ընթացքում չի կարողանում իր մեջ այդ որդեսպան գազանությունը խեղտել, և ոչ միայն սպանում է այդ երեխաներին, այլ նաև արդարացնում է, միթե նույնիսկ կենդանական աշխարհից չենք կարող այդ մայրական բարությունը սովորենք։ Ասում եք, թե իշխանավորները չարաշահում են իրենց դիրքերը, չարաշահում են իրենց պաշտոնը, իրենց ուժը, և անարդար են վերաբերվում մարդկանց նկատմամբ։ Արդյոք դուք չեք չարաշահում ձեր ուժը, ձեր ունակությունը, և անարդար վերաբերվում ամենաանպաշտպան երեխայի նկատմամբ։ Այն երեխան, որը ձեզ վստահել է, և դուք դավաճանել եք իրեն, դավաճանել եք այդ վստահությունը, այդ վստահությունը ավտոմատ ձևով գալիս է երեխայի կյանքի հետ միասին, երեխան ոչ մի անգամ չի սպասում, թե այն բժիշկը, որը պետք է մանկաբույժ լինի, մանկաբարձ լինի, վայրագորեն կհարձակվի իր վրա, կկտրատի, կպատառոտի իր մարմինը և կհանի կթափի, չեր մտածի կյանքում ես երեխան, որ իր հայրը, որը պետք է իր ձերքերով բռնի այդ երեխային, մեծացնի, հուսալի հայր լինի, և այդ երեխան պետք է անհոգ ցատկի այդ հայրիկի գիրկը, իմանալով, որ հայրիկը ոչ մի անգամ չի թերանա, չի դավաճանի, այդ երեխան չեր սպասի, որ հայրիկը կարող է դավաճանել իրեն և ֆինանսավորել իր սպանդը, իր սպանությունը։ Հետաքրքիրն այն է, որ այն բոլորը, որ որոշում եք, թե որ երեխան կապրի, որը չի ապրի, դուք արդեն ապրել եք, դուք արդեն ծնվել ու իրավունք ունեցել եք, բայց նույն իրավունքից զրկում եք երեխային, դուք մայրական կաթի համ զգացել եք, դուք լույսի գեղեցկություն զգացել եք, ծաղկի գեղեցկություն տեսել եք, դուք ծաղկի հոտ բուրմունք զգալու հաճույքը ստացել եք, դուք վազելու հաճույքը ստացել եք, օդ շնչելու հաճույքը ստացել եք, դուք սիրելու և սիրվելու հաճույքը ստացել եք, բայց նույն հաճույքներից զրկում եք այդ անպաշտպան երեխաներին, մեր ազգի երեխաներին։ Այս է ամենածանր դավաճանությունը, որ ոչ միայն անեծք է բերում ձեր վրա, ձեր ընտանիքի վրա, այլ անեծք է բերում ամբողջ ազգի վրա։ Շատ ու շատ աղջիկներ այս չարության համար, այս սպանության համար շատ դաժան ձևի են վճարում, ամբողջ կյանքում չբեր են դառնում, այլևս երեխա չեն կարողանում ունենալ,
Շատերն էլ չեն հասկանում, որ երբ որ պատիժը անմիջապես չեն ստանում, դա չի նշանակում, թե Աստված չտեսավ այդ չարիքը, այդ սպանությունը, եւ Աստված աչք փակեց։ Իրենք չեն հասկանում, որ այդ անեծքը, այդ չարիքը իրենց հետ ապրելու է միջև իրենց կյանքի վերջը, եւ Աստվածաշունչն ասում է, որ մեր մեղքերը, մեր չխոստովամաս չափաշխարած մեղքերը սերունդներով են անցնելու։ Այսինքն մեր սերունդներն են լինելու այդ մեղքի տակ, եթե չափաշխարեք եւ ներողություն չխնդրեք, հետ չդառնաք դրանից։ Հասկանում եք, շատ աղջիկներ կան, որ բնականից չբերեն։ Հետաքրքիրն այն է, որ նույնիսկ այն աղջիկները, որոնք չբերեն, որոնք գնում բուժվում են եւ ի վերջո կարողանում են երեխա ունենալ, հետաքրքիրը թե բուժվելուց հետո, որ արդեն կարող են ինչքան ուզեն երեխա ունենան, արդյոք դրանից հետո կհասկանան դրա լրջությունը եւ որոշում կայացնեն, որ ոչ մի անգամ ձեռք չեն բարձրացնի այդ սուրբ կյանքի վրա, այդ ամեղ կյանքի վրա, արդյոք հասկանում են այդ աղջիկները, թե բուժվելուց հետո 1-2 իրենց ցանկացած քանակն ունենալուց հետո կանեն նույն անմարդկայնությունը, ինչ որ անում են մյուս մայրերը իրենց երեխաների նկատմամբ։ Հազար ու մի խուճուճ-մուճուճ պատճառներ եք բերում, աճպարարի նման հազար ձևի պատճառներ եք բերում, որպեսզի այդ երեխաներին սպանեք, եւ բոլոր պայմաններում, բոլոր պատճառների արդյունքում երեխաներն են տուժում։ Ասում եք, հարմար չի ինձ, երիտասարդ աղջիկայի ուսանողը ուզում է ուսումը վերջացնի, ուսումը որպեսզի վերջացնի, երեխային կսպանի, այս դեպքում էլ է երեխան վճարում այդ հարմարավետության համար կամ անհարմարության համար, կամ մեկն ասում է՝ տունը նեղ է, մի հատ էլ երեխա որ բերենք, ստիպված ավելի է նեղանալու, սա որպեսի ավելի չնեղանա, երեխային կսպանենք, հացը քիչ է, փողը քիչ է, որ երեխա բերենք, երեխան կիսասոված է լինելու, կամ մեր հացը բնի կիսենք իր հետ, մեր հացը կիսելու, մեր առանց հետ էլ քիչ դրամը երեխայի հետ կիսելու փոխան, երեխային ավելի լավ է սպանենք։ Երեխան կարող է մեծանալ ոչ ըստ պատշաճի կյանքով, այսինքն եթե երեխային Adidas բոթասներով, սիրուն-սիրուն շորերով, հասարակության աչք ծակելով եթե չենք կարող մեծացնել, ապա ավելի լավ է սպանենք, այսինքն բոբիկ երեխա չենք մեծացնի, ավելի լավ է սպանենք, քան բոբիկ մեծացնենք, կիսամերկ երեխա չենք մեծացնի, ցնցոտիներով երեխա չենք մեծացնի, ավելի լավ է սպանենք, քան թե ցնցոտիներով մեծանա։ Ուզում եմ նաև նշեմ, որ այս սպանությունները չի կատարվում միայն չունևորության կամ պակասի պատրվագով, յուղ ու մեղրի մեջ ապրող մարդիկ էլ են նույն ձևով, նույն քանակով սպանդանում երեխաների, արտասահմանում ապրող հարուստ երկրներում հարուստ ապրող հայերն էլ են նույն հաճախականությամբ մորթում իրենց երեխաներին, այնպես որ չքավորության պատրվագը չի սա, սա ուղղակի մեղքն է։ Մի խոսքով ձեր երեխաներին ձեր հարմարության խորանի առջև մատաղ եք անում, իսկ Աստծո հոգով լի մայրը այդպիսի բան չեր անի, Աստծո հոգով լի մայրը կասեր, եթե երեխան արդեն առաջացել է իմ օրգանիզմում, ուրեմն կրթությանս փոխարեն երեխային կընտրեմ, կյանքը կընտրեմ, կարիերայիս փոխարեն կյանքը կընտրեմ, ոչ թե ասեմ, գիտես ճարտոյանը ինձ պիտի գործուղման տանի հետը, եթե իմանա հղի եմ չի տանի, գնամ աշխարհ ման գամ, կամ պիտի գնանք տուրիստության եւ անակնկալ եղավ, հիմա հղի եմ, մեզ հարմար չի, արդեն տոմսերն առել ենք, այդքան փող ենք ծախսել, արի գնամ երեխային սպանեմ, բոլոր պատճառների արդյունքում երեխան է տուժում, իր կյանքով է վճարում, ոչ թե ասում եք կիսասոված են լինեմ, երեխայիս կյանքի վրա ձեռք չեմ բարձացնի, եթե մերկ էլ լինի երեխաս, շոր չունենա, ես իմ ծոցիս մեջ, իմ շորիս մեջ կպահեմ երեխային, ցնցոտիներով կմեծացնեմ, բայց երեխայիս վրա ձեռք չեմ բարձացնի, երեխայիս կյանքի վրա ոտնձգություն չեմ կատարի, որովհետև կյանքը սուրբ է, որովհետև ես իրավունք չունեմ որոշեմ, թե ով կապրի, ով չի ապրի,
կյանքի Տերը Աստված է։ Աստված տիրունական իրավունք ունի ձեր երեխաների վրա։ Աստվածաշնչի Հոբ 31:15-ում Աստվածաշունչն ասում է. Չէ՞ որ նա, որ ինձ ստեղծել է որովայնի մեջ, նրան էլ է ստեղծել, նույնը չէ՞ մեզ արգանդի մեջ ձևավորողը։ Ահա Աստվածաշունչն ասում է, որ Աստված է ձևավորում արգանդի մեջ երեխային։ Իսկ դու գալիս ես և որոշում ես, որ ավերես այդ կյանքը, երբ որ Աստված զբաղված է երեխա ձևավորելով, դու հարգելի բժիշկ, զբաղված ես այդ երեխային մորթելով, փողի համար։ Աստվածաշունչն ասում է, փողի սերը բոլոր չարիքների հիմքն են։ Դու հասկանում ես, հարգելի բժիշկ, որ երբ որ ապարանքներ ես շինում, տներ ես շինում, մեքենաներ ես առնում, հաց ես տանում քո աշխատանքով տուն, այդ հացը թաթախված է մեր ազգի անմեղ բալիկների, անմեղ արյան մեջ։ Դու արդյոք դա գիտակցում ես, բժիշկ, դու կարող ես հպարտանալ արարքովդ, կարող ես գնաս երեխաներիդ պատմել և հպարտանաս դրանով, կարող ես գոչել քո արարքների մասին բարձր, բարձրաձայն, որտև դու էլ գիտես, որ դա չարիք է, դա սպանություն է, դա հանցագործություն է, դա դահիճություն է, դրանով ես հաց աշխատում, թե քեզ թվում է, որ ինչ-որ մի օր, որ Աստծու առաջ կանգնես, կարող ես առևտուր անել Աստծու հետ, ասել, տես ես քանիսին եմ բուժել, իսկ ընդամենը քանիսին եմ սպանել, 10-ին սպանել եմ, 100-ին բուժել, 100-ին սպանել եմ, 1000-ին բուժել, գիտես թե Աստված առևտրական է, նույնիսկ մարդկային դատավորի առջև, երբ որ կանգնես, այդպիսի արգումենտ բերես, չի ընդունի, պատկերացրու քեզ դատավորը սպանության համար դատում է և ասում է, քեզ դատում ենք այս մարդու սպանության համար, դու ասում ես, դատավոր ջան, բայց նայի ես քանի միլիոն մարդու չեմ սպանել, այլ բուժել եմ, դատավորը կասի, շատ շնորհակալություն, որ ես քանի միլիոն մարդու բուժել ես, դրա համար քեզ չենք դատում բուժելու համար, քեզ դատում ենք այդ մարդու սպանելու համար։ Եթե նույնիսկ մարդկային դատավորը այդքան բան կհասկանա, ինչ ես կարծում, Աստված հո հիմար չի, Աստծու հետ առևտուր չես անելու, այդ մի սպանությունը արդեն դժողքի տոմս է։ Եվ քեզ թվում է, որ դու Աստծուն կարողանալու ես խափես, թե թաքցնելու ես, երբ որ այդ երեխային սպանում էիր, մորթում էիր, բժիշկ, Աստված կանգնած այդտեղ ողբում էր, Աստված չի կարողանալու ձեզ ստիպել, որ այդ բանը չանեք, ոչ թե որտեղ ֆիզիկապես չի կարող, այլ Աստված մեզ ընտրության իրավունք է տվել, քեզ ընտրության իրավունք է տվել, և Աստված ձեր ձեռքերը չի ոլորելու, զորով չի բերելու ձեզ դրախտ, զորով ապաշխարանքի չի բերելու, որովհետև Աստված սիրում է ձեզ և ընտրության իրավունք է տվել բոլորիդ, քեզ բժիշկ, քեզ մայրիկ, քույրիկ, տատիկ, պապիկ, հարսիկ, բոլորիդ, որոնց ձեռքերը թաթախված են միջև արմունկները մեր ազգի երեխաների արյունի մեջ, ձեզ բոլորիդ Աստված հնարավորություն է տալիս, որ հետ կանգնեք այդ քայլից և ներողություն ստանաք, փրկություն ստանաք, բայց Աստված ոչ մեկիդ զորով, պարտադրանքով դրախտ չի բերելու, դա պետք է կամովի անեք, ինչպես նաև Աստված ոչ մեկին դժոխք չի ուղարկում, բոլոր մեղսագործներս կամովի են գնում դժոխք, բոլորս դժոխքի տոմսակը գրպաններում ըսա, Աստված ուղակի խնդրում ասմը մի գնացեք դժոխք, եկեք է տոմսը փոխեմ դրախտի տոմսով, եկեք ապաշխարեք, հետ կանգնեք այդ մեղքից, այսու հետ հասկացեք, դժոխք գնալը մեր ազատ կամքի, մեր ցանկության արտահայտումն է, ինչպես նաև ներվելը և դրախտ գնալը մեր մի քայլից է կախված, որը նույն ազատ կամքով, նույն ցանկությամբ մենք կարող ենք անել, Աստված ամեն ինչ դրել է մեր ձեռքերում, մենք ենք որոշելու մեր ճակատագիրը,
մեր երեխաների ճակատագիրը եւ մեր ազգի ճակատագիրը։ Աստվածաշնչի գիրք ժողովրդի 11-րդ գլխի 5-րդ հոդվածում Աստվածաշունչն ասում է. Ինչպես որ դու չգիտես, թե որն է քամու ճամփան, ու թե հղի, որով այնում ինչպես են կազմում ոսկորները, նույնպես չգիտես ամենաստեղծ Աստծո գործերը։ Ահա եւս մի հոդված Աստվածաշնչում, որ նկարագրում է, որ որովայնի մեջ, հղի որովայնի մեջ ոսկորները Աստված է ստեղծում։ Աստվածաշնչում ասում է, ես ստեղծվել եմ ահով եւ գեղեցիկ եւ հրաշքով, հրաշալի։ Ահա թե ինչ լրջություն է Աստված դնում ձեր երեխայի ձևավորման վրա, ձեր երեխայի կյանքի վրա, որ Աստված ասում է, ինքն է ոսկորները նույնիսկ կազմավորում արգանդի մեջ։ Այնպես որ դուք ոչ մեկդ իրավունք չունեք այդ ստեղծագործությունը Աստծո, այդ սուրբ ստեղծագործությունը ավերեք։ Աստվածաշնչի Երեմիայի մարգարեության առաջի գլխի 5-րդ հոդվածում Աստված ասում է. Դեռ քեզ որովայնում չստեղծած, քեզ գիտեի, եւ նախքան արգանդից դուրս գալդ քեզ սրբեցի եւ ազգերի մարգարե նշանակեցի։ Այստեղ Աստված է անձամբ խոսում եւ ասում, որ միչև նույնիսկ ծնվելդ ես քեզ գիտեի, այսինքն քո կյանքի նկատմամբ ծրագիր ունեի։ Բոլոր երեխաները, որոնց սպանել եք, եւ այն երեխաները, որոնց չեք սպանելու, այդ բոլոր երեխաների կյանքը արդեն Աստված որոշել է, ճակատագիրը արդեն Աստված որոշել է, թե իրենք ինչ են դառնալու։ Այս դեպքում Երեմիային ասում է, որ քեզ մարգարե եմ կարգել, միչև արգանդից դուրս գալը ես քեզ մարգարե եմ կարգել։ Դու գիտեք, ում եք սպանել դուք, հարգելի բժիշկ, ծնողներ, տատիկ, պապիկներ, դուք սպանել եք մեր ազգի ապագա անդրանիկներին, ապագա նժդեհներին, ապագա դրոներին, ապագա մոնթեներին եք սպանել, Սայատ Նովաներին եք սպանել, սպանել եք մեր ապագա կոմիտասներին, թումանյաններին, սպանել եք մեր շարմաղ, նամուս, թասիբով հարսիկներին, մեր ապագա բուժքույրերին, մեր ապագա բժշկուհիներին, մեր ապագա իմաստուն ուսուցչուհիներին եք սպանել, համբերատար եւ հոգատար ուսուցչուհիներին եք սպանել։ Դուք սպանել եք մեր ազգի ապագա պրեզիդենտին, մեր ապագա հայրենասեր վարչապետին, որը պիտի ազգը հաներ այս ծանր վիճակից, մեր ապագա զորավարին եք, հերոս զորավարին եք սպանել, որը պետք է հայի պատերազմը հաղթեր ռազմադաշտում, ապագա գիտնականին եք սպանել, որի հայտնագործություններով պիտի Հայաստանը ուժեղանար։ Դուք սպանել եք մեր ապագա հերոս ծնող մայրիկներին, մեր ապագա մայրիկներին եք սպանել, դուք հասկանում եք արդյոք։ Սիրելի քույր, դու արդյոք հասկանում ես, որ երբ որ արգանդիտ մեջ աղջիկ է ձևավորվում, միջև այդ աղջիկա ծնվելը իր բոլոր ծվաբջիչները արդեն պատրաստ են, կազմավորված են, այսինքն քո օրգանիզմի մեջ այդ աղջիկը ունի մայրության բոլոր պարագաները։ Դուք սպանել եք մեր ապագա մայրիկին։ Բայց երբ որ եթե մայրիկներին այդպես մորթեք, ով պիտի բերի մեր ազգի երեխաներին։ Աստվածաշնչի Առաքների գրքի 6-րդ գլխի 16, 17 եւ 18 հոդվածներում Աստվածաշունչը նշում է որոշակի մեղքեր։ Իհարկե շատ մեղքեր կան աշխարհում, բայց ժամանակ առ ժամանակ Աստվածաշնչում որոշակի մեղքերի խումբ է նշվում։ Երևի թե այդ մեղքերի բեռը շատ ավելի ծանր է մարդու հոգու վրա, ազգի վրա, երևի դրա համար է Աստվածաշնչը առանձնացնում։ Եկեք կարդանք, տեսնենք ինչ է ասում այստեղ։ Այս վեց բաները Տերն ատում է, նրա հոգուն 7 բան գարշելի են։ Այստեղ 6-ը փոխարինում է 7-ով, որովհետև մեղքերից մեկը կրկնվում է։ Ամբարտավան աչքեր, ստախոս լեզու, անմեղ արյուն թափող ձեռքեր,
չար մտքեր հնարող սիրտ, չարի գործելու համար արագ վազող ոտքեր, սուտ խոսող անիրավ վկա ու եղբայրների մեջ տարաձայնություններ սերմանող մարդ, անմեղ արյուն թափող ձեռքեր, Աստծո հոգուն գարշելի են անմեղ արյուն թափող ձեռքերը, հարգելի բժիշկ բժշկուհի, քո ձեռքերը անմեղ արյուն թափող ձեռքեր են, հարգելի ապագա չկայացած մայր, քո պատվերը սպանություն է, Աստծո կյանքի սպանությունն է, հարգելի չկայացած հայր, դու վճարել ես այդ սպանության համար, այդ անմեղ արյունը թափելու համար վճարել ես, եւ բոլորդ կիսում եք պատասխանատվություն այս սպանության համար։ Ճիշտ է, պետությունն էլ իր բաժինն ունի, որ պետականորեն դա թույլատրվում է, բայց ում մեղադրենք, պետությանը մեղադրենք նրա համար, որ մայրիկը կամովի գնում է եւ պատվիրում է երեխայի սպանդը, հայրիկը կամովի վճարում է այդ սպանդը, կամ տատիկը հարսիկին կամ աղջկան ուղարկում է, ասում է գնա սպանի երեխայիդ, գնա հանի այդ բանը, այդ մի փոքր բանը հանի, բարձնենք, ում եք մեղադրելու, ինչպես եք Աստծու առաջ պատասխան տալու, ինչպես եք Աստծու երեսին նայելու, ինչ պատճառ եք գտնելու, ինչ բացատրություն եք գտնելու, որպեսզի Աստված տպավորված լինի, ասի, այ այդ պատճառով կարելի էր սպանել այդ երեխային։ Ես մոտավոր հաշվարկ եմ արել, իհարկե այս թիվը շատ ավելի ցածր կլինի, քան իրական թիվը, որովհետև ես միայն հայտնի տվյալներով եմ արել սա։ Շատ սպանություններ այսպիսի կատարվում են առանց գրանցման որևէ տեսակի թղթաբանության։ Դուք գիտեք, որ 30 տարվա ընթացքում, երբ որ Հայաստանում խաղաղություն էր մինչև այս վերջի պատերազմը, այդ 30 տարվա ընթացքում մեր ժողովրդի մեծ մասը ոչ թե զբաղված են եղել երեխաներ ունենալով, դաստիարակելով, մեծացնելով, շատացնելով իրենց ընտանիքները, իրենց օրհնությունները, այլ զբաղված են եղել երեխաների սպանդով։ Եվ երբ որ թուրքը եկավ և պատերազմ արեց մեր դեմ, և հարձակվեց և գազանաբար սպանեց մեր առյուծ տղերքին, որոնց առաջ ես գլուխ եմ խոնարում, և գլուխ եմ խոնարում այդ տղաների մայրերի առաջ, որ հերոսներ են ծնել, դու գիտեք, որ թուրքը եկավ, կռիվ տվեց այդ տղաների դեմ, և շատերը նահատակվեցին, մեր սրտի վրա շատ մեծ ցավ եղավ, իհարկե ոչ մեկիս ցավը չի կարող հավասարվի այդ ծնողների ցավին, ես խոնարհվում եմ իրենց առաջ, երբ որ թուրքերը այդպիսի ջարդ արեցին, սպանություն արեցին, մենք մեղադրեցինք իրենց, մենք ասեցինք գազանություն են անում, մարդասպանություն են անում, վայրագություն են անում, բարբարոսություն են անում։ Դու գիտեք, որ 30 տարվա խաղաղության ընթացքում մոտ 3.5 միլիոն հայ բալիկ է կոտորվել Հայաստանում միայն։ Սա արտասահմանի հայությունը չհաշված դեռ, 3.5 միլիոն, եթե արտասահմանի հայությունն էլ գումարես, երևի թե 10 միլիոնը անցնի, 30 տարվա ընթացքում 3.5 միլիոն հայ է կոտորվել մեր սիրելի և հարգելի և վստահելի բժիշկների ձեռքով, մեր սիրելի վստահելի մայրիկների պատվերով, մեր հայրիկների վճարով, տատիկների, պապիկների, հորքուր մորքուրների աջակցությամբ և ամիջական դրդմամբ։ Դու գիտեք, որ պատերազմի ժամանակ, ես վերջի պատերազմի ժամանակ, դու գիտեք, որ հայ մայրիկների և բժիշկների ձեռքով ավելի շատ երեխայ է կոտորվել, քան ռազմադաշտում զինվոր։ Ավելի շատ երեխայ է կոտորվել այդ պատերազմի ժամանակ թիկունքում, քան այն տղաները, որոնք կամովի գնացին և նահատակվեցին ազգի փրկության համար։ Իրենք գնացին, որ ազգի համար կյանքները տան, իսկ ազգի իրենց թիկունքում իրենց եղբայրներին, իրենց քույրերին էր մորթում։ Դուք հասկանում եք այս մեղքի ծանրությունը։
Աստվածաշունչն ասում է դրանից մեծ զոհաբերություն չկա, որ մարդը իր կյանքը տա իր ընկերոջ համար։ Այդ խիզախ, այդ առյուծ տղեկը, որ գնացին իրենց կյանքը տվեցին իմ ու քո համար, մենք նույնիսկ իրենց ընկերները չենք, մեզ չեն էլ ճանաչում, բայց կամովի գիտակցաբար գնացին նահատակվեցին։ Այդպես ենք մենք վճարում իրենց, այդպես ենք մենք պատվում իրենց հիշատակը, սպանելով իրենց եղբայրներին և քույրերին։ Շատերը այդ նահատակներից գերեզման չգտան։ Մայրերը իրենց ցավի, իրենց սքի վրա չեն կարողանում դուռը փակեն։ Իրանց երեխաներին չեն կարողանում բերեն հողին հանձնեն պատվով զինվորին արժանի։ Եվ ցավով մտածում եմ, որ միգուցե դեռ լինեն զինվորներ, որ այդպես էլ գերեզման չգտնեն, փառք ու պատիվ իրենց։ Իրենց գերեզմանը կլինի իմ սրտի մեջ միշտ։ Քո սրտի մեջ պետք է լինի։ Բայց մյուս երեխաները, որոնց մորթեցիք, թափեցիք աղբար կղները, բա նրանց գերեզման լինելու է արդյոք։ Նրանց համար ով է արդարության կռիվ տալու։ Այդ երեխաների գերեզմանը աղբար կղները դարձան։ Իսկ դա լավագույն դեպքում, իսկ վատագույն դեպքում կոլբաներում, լաբորատորիաներում փորձերի գործիք են դառնում։ Արդյոք մտածում եք ինչ է կանում ժողովուրդ։ Սիրելի հայաղջիկ, նույնիսկ եթե ամբարտավանության, անառակության պատճառով ես հղիացել, նույնիսկ այդ պայմաններում ձեռք մի տուր այդ երեխային, մի սպանի այդ երեխային, որովհետև այդ երեխայի առաջանալը քո օրգանիզմում կարող է քո ամբարտավան կյանքի վերջը լինել։ Այդ երեխային պահելով, մեծացնելով, ապաշխարելով, ներում ստանալով Աստծուց, կարող ես վերականգնել քո հարաբերությունները Աստծու հետ, կարող ես ներված լինել և բաց ճակատով նայել Աստծու աչքերին։ Հասարակությունը միգուցե քեզ չների, բայց կարևորն այն է, որ Աստված քեզ կների։ Եվ այո, ոչ ոք իրավունք չի ունենա քո մեղքը քո դեմ պահի, որովհետև դու ներված կլինես Աստծու կողմից, որովհետև քո մեղքը Աստծու նկատմամբ է առաջին հերթին, հետո նոր հասարակության նկատմամբ և երեխայի նկատմամբ։ Եվ եթե Աստված ների քեզ, եթե Աստված սրբացնի քեզ, ապա դու կարող ես նույնիսկ ավելի առաջ կանգնել Աստծու դրախտի ճանապարին, քան այն մարդիկ, որոնք ծածկում են իրենց մեղքերը, թաքցնում են և ձևացնում են, թե թաքցնելով կարողանալու են վերացնել այդ մեղքերի հետևանքը, դա ուղղակի ինքնախապեյություն է։ Աստվածաշունչը խոսում է մի պատմության մասին, երբ փարիսեցին հրեաների էլիտայի ներկայացուցիչներից մեկը և մաքսավորը, մերժված խավի մարդկանցից մեկը գալիս են տաճարը աղոթելու։ Փարիսեցին կանգնած, ասում է, ինքն իր հետ էր աղոթում, այսինքն Աստված իրեն չէր լսում, և ինքը գովում էր և գլուխ էր գովում, թե ինչ հաճախականությամբ ծոմ է պահում և տասնորդ է վճարում տաճարին, իսկ մաքսավորը, ասում եմ, մեղքից աչքերը չէր կարողանում բարձրացնել երկինք և կուրծքն էր ծեծում, ասելով, Տեր Աստված, ես մեղսագործ եմ, ների ինձ խնդրում եմ։ Եվ Աստվածաշունչն ասում է, այդ օրը մաքսավորը տուն գնաց ներված և ոչ թե փարիսեցին։ Ո՞վ ես լինելու այսօր դու։ Լինելու ես փարիսեցին, որ ձևացնելու ես, թե դու այնպիսի արժանիքներ ունես, որ Աստված պետք է քո մեղքերի վրա աչք փակի, թե լինելու ես այն ազնիվ մաքսավորը, որ հասկանում է, որ ինքը մեղսագործ է և այդ օրը ներված է գնում, ազատված, թեթևացած, մեղքից թեթևացած է գնում տուն։ Ընտրությունը քոնն է։ Առակների գրքի 28-րդ գլխի 13-րդ հոդվածում ասում է. Նա, ով ծածկում է իր մեղքերը, հաջողություն չի ունենա, բայց ով խոստովանում է ու հեռանում է դրանցից, ողորմություն է գտնելու։ Սիրելի աղջիկ, դու կարող ես այդ մեղքերը թաքցնողներից
ավելի շուտ ողորմություն ստանալ եւ Աստծո փրկությունը ստանալ։ Եվ երբ որ ժողովուրդը քեզ ասում էր անառակ, այսօր Աստված քեզ կարող է անվանել իր դուստր։ Եվ այսուհետ դու կարող ես ծառայել Աստծուն քո կյանքով։ Քո երեխաներին մեծացնելով կարող ես Աստծուն ծառայել։ Առաջի Հովանես առաջի գլխի 8-9-10 հոդվածներում Աստվածաշունչն ասում է. Եթե ասենք մեղք չունենք, ինքներս մեզ խափած կլինենք եւ ճշմարտությունը մեր մեջ չի լինի։ Եթե խոստովանենք մեր մեղքերը, ապա նա հավատարիմ եւ արդար է մեր մեղքերը մեզ ներելու եւ մեզ բոլոր անբարտավանությունից մաքրելու համար։ Եթե ասենք, որ մենք չենք մեղանչել, ապա նրան ստա խոս կհանենք։ Եմ նրա խոսքը մեր մեջ չէ։ Սիրելի ընկերներ, Աստվածաշունչն ասում է, որ ինքնախափեություն է մեղքի թաքցնելը։ Ասես թե մեղք չես, գոցե դա ինքնախափեություն է։ Իսկ եթե խոստովանես մեղքերդ, ապա Աստված ասում է, հավատարիմ է եւ արդար այդ մեղքերը մաքրելու եւ բոլոր անբարտավանություններից ազատելու։ Հարգելի բժիշկ, հարգելի մայրիկ, երիտասարդ մայրիկ, հայրիկ, տատիկ, պապիկ, որ թաթախված եք եղել այս սպանության մեջ, այս մեղքի մեջ, եթե այսօր գնաք ձեր սենյակը առանց վկաների, ծնկեք Աստծու առաջ, ուղղակի փարվեք Աստծու գոքին, Աստծու չոքերին, եւ սրտանց ապաշխարեք, ներողություն խնդրեք, զղջումը ձեր տվեք Աստծուն, ձեր սրտանց ազնիվ զղջումը տվեք Աստծուն, եւ Աստված խոստանում է, որ եթե խոստովանեք ձեր մեղքերը եւ որոշեք դրանցից երես թեքեք, ապա Աստված կների այդ մեղքերը, եւ ոչ միայն այդ մեղքի համար ներողություն խնդրեք, այլ բոլոր մեղքերի, որտեւ Աստված ասում է, բոլոր անբարտավանությունից մաքրելու ունակություն ունի ինքը, բոլոր անբարտավանությունից։ Իսկ եթե ասեք, թե չեք մեղանչել, եթե պատճառներ գտնեք չապաշխարելու, պատճառներ գտնեք ներողություն չխնդրելու համար, ապա ինքներդ եք պատասխան տալու, ստախոս կլինեք, եթե ասեք, որ մեղք չեք գործել։ Ես չգիտեմ, արդյոք Աստված Էլիցես կուղարկի մարդիկ, որ զգուշացնեն ձեզ։ Բայց իսկ եթե հանկարծ էլ չուղարկի եւ այդպես էլ թողի ձեր որոշմանը, որ կոչեք, ձևացնեք, թե Աստված չգիտի, ախր մի օր պատասխանեք տալու, ախր մի օր Աստված ասելու է, որ ես մարդ ուղարկեցի, ձեզ զգուշացրեց, թե սուրհանդակը դուրները չեկավ, պատկերացրեք, եթե շենքը այրվում է եւ ինչ որ մեկը գալիս է եւ բղավում է դուրս կորի շենքից, շենքը այրվում է, եթե չլսեք եւ շենքի հետ այրվեք, մի օր Աստված հարցնի, ասի, բաբ, ես մարդ էի ուղարկել, որ ձեզ զգուշացնեն, որ շենքը այրվում է, դուրս եկեք շենքից, ի՞նչ պատճառ եք բերել, ասելու եք, անորժան մարդ էի ուղարկել, դոկտոր պրոֆեսոր չէի ուղարկել իմ մոտ, դու տեսար ինչ ձևի էր իմ հետ խոսում, ինչ ձևի իմ վրա գորգորած, բա իմ պատվին հարիրա, որ ես սենց մարդու լսեմ, ինչքանով խելացի մարդ կլինեք, շենքի հետ կայրվեք, այսօրվա ձեր լուր բերողն էլ ձեզանից լավը չի, ես էլ իմ մեղքերն ունեմ, եվ ժամանակին Աստված մեկին էլ ուղարկել է ինձ, որ ինձ իմ մեղքերի մասին ասի, որ ինձ ցույց տա փրկության ճանապարը, եւ այն նույն Աստվածը, որ ձեռք մեկնեց եւ ինձ հանեց իմ մեղքերից, այն նույն Աստվածը ինձ կարգադրեց, որ գամ ձեզ հետ խոսեմ։ Երկար ժամանակ Աստված ինձ կճմտում էր, բոթում էր, հրում էր, որ այս տեսանյութը սարքեմ,
բոլոր տեսակի պատճառներ բերեցի, որ չանեմ, որովհետև ազնվորեն ասած չէի ուզում գնամ կարծրատիպերի դեմ։ Այ հիմա որ շատերդ հոխորտում եք, պարկացած, թե ով ա որ մեզ սենց բան ասի, ախր ինքը ով ա որ մեզ մեր մեղքի մեջ մեղադրի, այն նման կարծրատիպերի դեմ չգնալու համար որոշել էի չանեմ։ Այնքան ժամանակ, մինչև Աստված քունս վերցրեց, որ ամիսներ շարունակ գիշերը ուղիղ ժամը 4-ին Աստված վեր էր կացնում և այս նյութը տալիս ինձ, որ խոսեմ, և մինչև լուսադեմ ես ձեզ հետ այս թեմայով խոսում էի, լուսադեմ էի կիսաքուն, ոչ ընտանիքիս հետ էի կարողանում ժամանակ անցկացնեմ, ոչ աշխատանքս էի կարողանում պատշաճ ձևով կատարեմ, մինչև հասկացա, որ Աստծու դեմ երկար չես կարող գնալ, և Աստծու ահից ենթարկվեցի, Աստծու սիրուց ենթարկվեցի, ձեր սիրուց ենթարկվեցի, ես ձեզ շատ եմ սիրում, Աստված պետք է ինձ վերցներ, տաներ երկրագնդի մյուս կողմը, որ հասկանայի, թե ես ձեզ ինչքան եմ սիրում, թե ես իմ ժողովրդին ինչքան եմ սիրում, իմ երկիրը ինչքան եմ սիրում, նույնիսկ այն լսողները այս տեսանյութի, որոնք հեգնանքով վարվեն, ձեռ առնեն, բարկանան, չընդունեն, նույնիսկ ես ձեզ եմ սիրում, որովհետև ես չեմ ուզում իմ հավատը կորցնեմ, որ մի օր Աստված ձևա գտնելու, որ ձեր սրտին հասնի, ձեր հոգուն հասնի, ձեր մտքին հասնի և փոխելու է ձեր միտքն ու հոգին, ես հավատում եմ դա։ Աստվածաշունչն ասում է, երբ որ պահակը տեսած վտանգի մասին ժամանակին տեղյակ է պահում ժողովրդին, ապա այդ ժողովրդի արյունը այլևս պահակի ձեռքերի վրա չէ, իսկ եթե պահակը, այդ սուրհանդակը, այսինքն լուրը վտանգի չբերի ժողովրդին, ապա այդ ժողովրդի արյունը իր ձեռքերի վրա է։ Դրա համար ես այսօր որոշել եմ իմ պարտքը կատարեմ, ես վտանգի մասին տեղեկությունը ուզում եմ հայտնեմ ձեզ, և այսու հետ պատասխանատվությունը ձեր արյան պատասխանատվությունը ձեր վրա է։ Ուղղակի մի բան կուզեի զգուշացնեի ձեզ, Աստվածաշնչի Առակների գրքի 29-րդ գլխի առաջին հոդվածում զգուշացում կա։ Շատ անգամ հանդիմանված մարդ է, երբ իր պարանոցը խստացնի, հանկարծ կկոտրվի և բժշկություն չի գտնի։ Եթե թարգմանենք մեր խոսակցական հայերենով, դառնում է, եթե շատ անգամ քեզ դիտողություն են անում, բայց վիզդ հաստացնես և չլսես, ապա քո կործանումը կարող է լինել հանկարծակի և անդառնալի։ Այնպես որ հայրգելի քույր, եղբայր, բժիշկ, տատիկ, պապիկ, որ հիմա լսում եք այս տեսանյութը, խնդրում եմ, շատ եմ խնդրում, մտեք ասաց խոսքիս իմաստի մեջ, մի կենտրոնացեք սուրհանդակի վրա, թե ով է ձեզ ասում, ես ձեզ այնց կարող է ջահել լինեմ, երիտասարդ լինեմ, կամ մեծ լինեմ, դուք ինչ չեք ճանաչում, ես ձեզ չեմ ճանաչում, բայց խնդրում եմ, մի կենտրոնացեք սուրհանդակի վրա, այլ կենտրոնացեք լուրի վրա, լուրը ավելի կարևոր է, քան սուրհանդակը։ Նորից եմ կարդում, շատ անգամ հանդիմանված մարդ է, երբ իր պարանոցը խստացնի, այսինքն վիզը հաստացնի, չընդունի խորհուրդ դիտողությունը, հանկարծ կկոտրվի ու բժշկություն չի գտնի, այսինքն անդառնալի կործանում կլինի, շատ եմ խնդրում, մինչև որևէ տեսակի արձագանք անելը, խնդրում եմ, լուր մտածեք ասածս խոսքերի մասին, հասկացեք, այս տեսանյութը, որ սարքել եմ, սա Աստծու ուղակի կարգադրությունն է ինձ։ Ես չեմ խոսքս որոշողը, այլ Աստված է տվել ես խոսքը, որ ասեմ։ Սիրելի բարեկամներ, Աստվածաշնչի Հռոմեացիներին 6-րդ գլխի 23 հոդվածում Աստվածաշունչն ասում է, որովհետև մեղքի վարձը մահ է, բայց Աստծո պարգևը հավիտենական կյանք է, իր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Սիրելիներս, եթե դուք
մնակ մեղքի մեջ, ապա մահ է սպասվում ձեզ։ Մահ է սպասվում նաև մեր ամբողջ ազգին։ Մեր ժողովրդի ձեռքերը միջև արմունկները թաթախված են մեր երեխաների արյան մեջ։ Ինչպես կարող ենք մենք խաղաղության կամ օրհնության հույս ունենալ։ Իսկ եթե մենք որոշենք մեր ձեռքերը լվանանք այդ արյունից Հիսուս Քրիստոսի արյունով, ապաշխարենք, ներեղություն խնդրենք, Աստծուն դառնանք, ողորմություն ստանանք Աստծուց, այդ ժամանակ մենք նորից կհառնենք, նորից կհզորանանք, կզորեղանանք և օրհնյալ ազգ կլինենք։ Իսկ եթե ոչ խմբովի, այլ այն անձիկ, որ իրենք անձնապես որոշում կկայացնեն, մաքրվեն այդ մեղքից, Հիսուս Քրիստոսի միջոցով, ապաշխարելու միջոցով, այդ մարդիկ անկախ ամեն ինչից կորտնվեն։ Մեր ազգին ոչ մի թշնամի չի կարող ծնկի բերել։ Միայն մենք կարող ենք սպանել մեր ազգին։ Որովհետև մեր կատարած, մեր ազգի մայրիկների, բժիշկների կատարած սպանությունը ամենաարդյունավետ սպանությունն է։ Մեր ազգի ապագան են սպանում։ Թուրքը կարող է այսօր գա մեր ազգի ներկայի հետ կռվել, մեր առյուծ խաչերի հետ է ճակատամարտ տալու, մեր ներկան է միայն կարողանալու սպանել, իսկ մեր ապագան մայրիկներն ու հայրիկներն ու բժիշկները, տատիկ, պապիկները կարող են վերացնել։ Իսկ եթե ընդունեք Աստծու պարգևը, ապա Աստծու պարգևը հավիտենական կյանք է և ձեզ, և ձեր բալիկներին, և ամբողջ ազգին։ Հիսուս Քրիստոսի միջոցով ի՞նչն է խանգարում ձեզ, որ այսօր ներողություն չստանաք։ Ի՞նչն է խանգարում ձեզ, որ այսօր չգնաք ձեր սենյակները, ծնկեք Աստծու առաջ, թափեք ձեր սիրտը Աստծու առաջ, և թեթևություն ստանաք։ Աստված ասում է, արծիվների նման կարող եք թևեր ունենալ, թրջել։ Միթե չեք ուզենա, որ ես ծանր մեղքից այդպիսի մաքուր թեթևություն ունենակ, սրբություն ունենակ, Աստված այսօր կարող է ձեզ սրբացնել, եթե Հիսուս Քրիստոսի անունով ներողություն խնդրեք և երես թեքեք այդ մեղքերից։ Եթե ոչ ամենակարող, ամենատես և ամենաողորմած Աստված, ապա ով կարող է քո մեղքերը ներել։ Եթե այդ մեղքերը իր դեմ է սարել, ում վրա է հույսդ, որ ով է ներելու քո մեղքերը։ Ինչու չգաս և Աստծու տված ձրի անարժան ողորմությունը չստանաս, օրհնություն չստանաս։ Ինչն է քեզ խանգարում։ Ախր այդ մեղքերը միայն ինձ ու քեզ չեն ցած բերում, կործանում։ Մեր հավաքական մեղքը ազգն է կործանում։ Աստվածաշնչի մնացորդած 7-րդ գլխի 14 հոդվածում ասում է. Եթե իմ ժողովուրդը, որ կանչված է իմ անունով, խոնարհվի ու աղոթի և իմ երեսը փնտրի, և ետ դառնա իր չար ճանապարհներից, այն ժամանակ ես էլ երկնքից կլսեմ, ու նրանց մեղքը կներեմ, ու նրանց երկիրը կբուժեմ։ Սիրելիներս, ժողովուրդը իմ նմանների, ձեր նմանների խումբ է։ Մեր գործողությունների ընդհանրացումն է դառնում ժողովրդի գործողություն։ Մեր գործողությունների մեծամասնությունն է ներկայացնում ժողովրդի քայլերի ուղղությունը։ Աստվածաշնչի այս հոդվածը և շատ ուրիշ հոդվածներ, երբ որ կարդում եք, փորձեք անձնականացնել, որպեսզի հասկանաք արժեքը, իսկական արժեքը այդ հոդվածի։ Ես հիմա անձնականացնելու եմ այս հոդվածը և տեսեք, թե ինչ քաղցրություն է Աստծո խոսքի մեջ։ Եթե Հայաստանը, որ իրեն քրիստոնյա է կոչել, խոնարհվի ու աղոթի և իմ երեսը փնտրի, և ետ դառնա իր չար ճանապարհներից, այն ժամանակ ես էլ երկնքից կլսեմ ու հայերի մեղքը կներեմ, ու Հայաստան երկիրը կբժշկեմ։ Այսպես է Աստվածաշունչը։ Ամեն հոդված վերաբերվում է քեզ և ինձ,
եւ մեր ազգին։ Ամեն տեղ, որտեղ դեր անուն է դրված, կարող ես քո անունը դնել։ Հովանես 3-րդ գլխի 16 հոդվածում Աստվածաշունչն ասում է. Որովհետև Աստված այնքան սիրեց աշխարը, որ իր միածին որդուն տվեց, որ ով նրան հավատա, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Աստված ասում է, ով որ հավատա նրան, չի կորչի։ Աստծո համար ոչ մի մեծ ու փոքր չափանիշներ չկա մեղքի։ Աստծո համար մի մեղքը մահ է, 10 մեղքը մահ է, 100 մեղքը մահ է, փոքր մեղքն էլ է մահ, մարդասպանությունն էլ է մահ, և բոլոր մեղքերի համար խոստովանությունը և ապաշխարանքը և Քրիստոսի անունով ներողություն խնդրելը փրկության ճանապարհ է։ Այսօր բոլորդ կարող եք, բոլորդ, ասում է, ով որ նրան ընդունի, ով նրան հավատա, չի կորչի։ Ես, դու եւ մյուսդ, ոչ մեկը չի կորչի, եթե այսօր ապաշխարեք, ներեղություն խնդրեք Աստծուց ձեր մեղքերի համար Հիսուս Քրիստոսի անունով, որը խաչի վրա արնակամ եղավ իմ ու քո մեղքերի համար։ Այս չարիքների ամենամեծ պատճառը, իհարկե բոլոր չարիքների, Աստծու հետ հարաբերությունների պակասն է։ Աստծու նկատմամբ գիտակցական և հոգևոր վերաբերմունքի պակասն է։ Աստծու նկատմամբ այդ գիտակցական և հոգևոր պարտականության պակասն է։ Աստծու արժեքի գնահատականի պակասն է։ Հայաստանի նման քրիստոնյա երկրում տարիներ շարունակ հավատացյալ լինելը համարյա հոմանիշ է եղել գիժ լինելու հետ։ Այսինքն ասում են գիժ հավատացյալը Աստվածաշունչ է կարդում կամ Աստվածաշունչ է քարոզում։ Շատ ժամանակ մարդիկ ասում են, ես իմ Աստվածն ունեմ, դու ինձ Աստվածաշունչ մի քարոզի, դու ինձ Աստծու խոսքը մի քարոզի, ես իմ Աստվածն ունեմ։ Ես իրենց հարցնում եմ, արդյոք քո Աստված քեզ հակաճառում է, արդյոք քո Աստված քեզ դատապարտում է հեչ, քո արած քայլերը քո Աստված քննադատում է։ Ոչ, որովհետև այդ Աստծուն դու ես ստեղծել։ Ես խոսում եմ այն Աստծու մասին, որը մեզ է ստեղծել, որը քեզ է ստեղծել, այն Աստվածը, որ մեզ է ստեղծել, կարգ ու կանոն է տվել, և իր կարգ ու կանոնն էլ սև ու սպիտակի վրա գրել է, անունն է դրել է Աստվածաշունչ, և այս Աստվածաշունչը դրված է բոլոր եկեղեցիների խորանների վրա, նույն այս Աստվածաշունչը ձեր բոլորի պահարանների վրա, շատերի պահարանների վրա փոշի է ուղակի հավաքում, ուղակի դեկորացիա է, այդ փոշի վրա կարելի է նույնիսկ տիրոջ անունը գրել։ Ժամանակ կար, ես խոստովանում եմ, իմ Աստվածաշնչին էլ էր, իմ Աստվածաշնչի վրա էլ էր այդպիսի փոշի հավաքված, որովհետև ես էլ արժեքը չեմ հասկացել։ Աստված ասում է, հավատքը գալիս է լսելով, լսելն էլ Աստծու խոսքով, այսինքն որևէ մեկը պետք է արժևորի Աստծու խոսքը, սովորեցնի մյուսին, մյուսն էլ լսելով սովորի, հետո արժևորի, հետո սովորեցնի մյուսին, երևի թե դրա համար էլ ազգին Աստված տվել է հոգևորականներ, մարդիկ, որոնք պարտավոր էին այս գործը կատարեն։ Ես չեմ ուզում մտնեմ որևէ հոգևորականի քննադատության մեջ հիմա, որտեղ դրա ժամանակը չի։ Ես ուղղակի ուզում եմ ընդգծեմ Աստծու խոսքի կարևորությունը մեր կյանքում, որ Աստծու խոսքի նկատմամբ հարգանքը, Աստծու խոսքի նկատմամբ պարտավորությունը կարող էր շատ ու շատ մեղքերից հեռու պահել ինձ և ձեզ։ Աստվածաշունչը շատ ժամանակ լաթով կամ ժանյակով բռնում են և մարդկանց գլխավերևը ճոճում են, շատ ժամանակ համբուրում են, խաչը ճոճում են մարդկանց գլխին, համբուրում են,
դրա մեջ ոչ մի մեղք չկա աստվածաշունչը ճոճելու կամ համբուրելու կամ խաչը համբուրելու մեջ մեղքը կարանում է նանում որ դրանով բավարարվել եւ ասել ես աստծուն տվեցի իր արժանի հարգանքը որովհետեւ ես աստվածաշունչը համբուրեցի իսկական աստվածաշունչը համբուրողը իր հոգով է համբուրում աստվածաշունչը իր մտքով է համբուրում այսինքն կարդում է աստվածաշունչը որովհետեւ աստվածաշունչի ուժը իր ֆիզիկական գրքի մեջ չի որ համբուրելով հրաշք կատարվի աստվածաշնչի իրական ուժը իր գրվածքի մեջ է իր գրվածքի իմաստի մեջ է իր գրվածքը կարդալու եւ կատարելու մեջ է եթե չկարդաս թե աստվածաշնչում ինչ է գրած ինչ արժեք ունի այս գիրքը այս գիրքը մյուս գրքերի նման տապարանում տապած թուխտ է ցելյուլոզա է որեն թանաքով գրվածքներ ինչպես կարող է ֆիզիկապես ինքը որևէ արժեք ունենա։ Այ երբ որ հոգևոր արժեքը կհասկանաս, նոր կարող ես ֆիզիկապես ասել արժեք ունի իմ համար այս գիրքը։ Շատ ժամանակ հավատացյալների քրիստոնյաների հավատքը սահմանափակվում է միայն պարաֆինի փայտիկների այդ մոմերի մատուցմամբ աստծուն։ Գալիս են եկեղեցի մոմեն վառում, եթե մաներ մուներ հարցերով են մոմ վառում, կարելի է բարակ մոմեր դնել, եթե լուրջ հարցով են գալի, ավելի հաստ մոմեր ենք շարում։ Ասես Աստծո հետ առևտուր ենք անում, այդ պարաֆինի փայտիկներն էլ Աստծո հետ մեր հարաբերությունների մանրադրամ, մեր առևտրի մանրադրամն է։ Քանի հատ ցանկությունն եմ այդքան մոմ վառեմ, ես մեկ ավելի լուրջ ցանկություն, ավելի հաստ մոմ վառեմ։ Մոմ վառելու մեջ ոչ մի մեղք չկա, դա մեղք չի։ Այ մոմ վառելով կոննավիրվածությունը փոխարինել, այ դա մեղք է։ Աստված մոմը չի ուզում, որ վառենք իր համար։ Ուզում ես մոմ վառես, վառի, մի մեծ բան չի։ Ես էլ կարող եմ մոմ վառեմ եկեղեցում։ Դրա մեջ մեղք չկա։ Աստված ուզում է ուղղակի, որ մեր հոգին մոմի պես վառվի։ Որ մենք մոմը չշարենք եկեղեցում, վառենք, սենց խեղճացած, սենց մեղավոր տեսք ընդունենք, կանգնենք մոմի առաջ, հետո գնանք սպանդանոց մեր երեխաներին մորթենք։ Գնանք ազգին թալանենք, գնանք տկարին խափենք, գնանք տկարին թալանենք, մեր երեխաներին անտեր թողենք, մեր կանանց անտեր թողենք, բաժանվենք, երեխաների վիզը ծուր թողնենք, բայց մոմերը գանք շարենք։ Ինչ արժեք ունեն այդ մոմերը Աստծո համար։ Եթե մեր սիրտը չենք տալի Աստծուն, եթե Աստծուն չեք ասում մեզնից ինչ ես ուզում, մեզ այսքան օրհնել ես, մենք քեզ համար ինչ կարող ենք անել, Աստված էլ ասի դե բացի, կարթա կիմանաս թե ինչ անես, եւ ինչքան շատ անես Աստծո համար, այնքան շատ ավելի շատ ես ստանալու օրհնություն։ Շատ հետաքրքիր է, Աստված չի վերցնում մեր արարքները, մեր արածները եւ դրանով հարստանում։ Աստված այդ արարքները, որ տեսնում է հազարապատիկ, հարյուրապատիկ անգամ մեզ օրհնում է դրանով։ Եկեք ձեզ խորհուրդ տամ, հարգելի երիտասարդ հայրեր, սովորեք Աստծո խոսքը, սովորեք Աստծո խոսքը, ձեր ընտանիքը կառուցեք Աստծո խոսքի վրա, մեծ զորություն կստանաք, մեծ օրհնություն կստանաք։ Այլապես զգուշ եղեք, պատասխանատու եք եւ ձեր արարքների համար, եւ ձեր կանանց արարքների համար, եւ ձեր երեխաների արարքների համար։ Դուք ձեր ընտանիքների թակավորն եք եւ Աստծո առաջ պատասխանատու եք բոլորի համար ձեր ընտանիքի, այնպես որ զգուշ եղեք, եթե իմաստություն եք ուզում, ապա Աստծո խոսքից ստացեք իմաստությունը։ Աստված ասում է, եթե քո իմաստությունդ գիտելիքը չի երիքում, խնդրի Աստծուն եւ նա կտա քեզ, եւ նույնիսկ չի հանդիմանի քեզ, որ ինչ ոնց էր չհասկացար դու, ոնց էր չգիտեիր։ Ասում եմ, նույնիսկ չեմ հանդիմանի եւ ասում եմ, ես ամբողջ իմաստությունը քեզ կտամ։ Աստված ինձ չի տա ավելի շատ իմաստություն, քան քեզ, քան որևէ մեկիդ, իմ ջահել եղբայր։ Դու կարող ես ամբողջ իմաստությունը ստանալ, բայց Աստված ասում է մի պայմանով, պետք է այդ խնդրանքդ հավատքով լինի։ Եթե անհավատությամբ անես, ապա ասում է, դու ծովի ալիքի նման անկայուն ես, եւ Աստծո ձեռքից ոչ մի օրհնություն չես կարող սպասել։ Այսինքն հավատքով դիմի Աստծուն, իմաստություն ստացի,
Աստվածաշնչից կարդա իմաստությունը եւ ընտանիքը ճիշտ ճանապարով Աստծո ճանապարով տար եւ անպայման օրհնվելու ես, անպայման զորավոր պատմություն ես ունենալու պատմելու իմ եղբայր, իմ երիտասարդ եղբայր, իմ նոր հայրիկ, թե չէ միայն Աստվածաշունչը համբուրելով իմաստություն չես ստանալու, օրհնություն չես ստանալու։ Դա նույննա, որ օրենսգիրքը համբուրենք, ժողովրդին տանք օրենսգիրքը համբուրեն, եւ դրանով համարենք, որ ժողովուրդը հիմա օրինապաշտ պետք է լինի, որտեւ օրենսգիրքը համբուրեցին։ Դուք պատկերացնում եք ինչ անհեթեթություն է։ Բայց նույն անհեթեթությունը կատարում ենք Աստվածաշնչի նկատմամբ։ Համբուրում ենք ենթադրելով, որ դրանով ինչ-որ հարց լուծեցինք։ Հասկանալով, որ այդ գրքի մեջ գիտություն է գրված, իմաստություն է գրված, լուր է գրված, կարդալու փոխարեն համբուրում ենք։ Դա նույննա, որ պատերազմի ժամանակ թուրը տանես, համբուրես ու պատյանը դնես։ Եվ ենթադրես, որ հաղթելու ես։ Տեսնում ես ինչ անհեթեթություն է։ Իսկ կյանքը պատերազմ է։ Չարի եւ բարու պատերազմ է։ Սիրելի երիտասարդ ընտանիք, սա էլ քո թուրն է։ Աստված իր խոսքը միշտ թրի հետ է համեմատում եւ ասում է երկու բերանով թուր է, երկու կողմից է սուր։ Եվ այնքան սուր է, ասում է, ոսկորը ոսկրածուցից առանձնացնում է։ Այսինքն ճիշտը սխալի, լավը վատի, բաղդադող, առանձնացնող ուժ ունի, քեզ իմաստություն տվող ուժ ունի։ Հարգելի երիտասարդ հայրիկ, վերցրու իմաստությունը Աստծո եւ առաջնորդի քո ընտանիքը մեծ հաղթության, մեծ զորության։ Եթե հայր չունես, որ քեզ խորհուրդ տա, եթե մեծ մարդ չունես քո կյանքում, որին հարգում ես, որը կարող է քեզ առաջնորդի խորհուրդ տա քո երիտասարդ ընտանիքի մեջ, խնդրեմ, կարող ես ինձ կապվել, ես քեզ խորհուրդ կտամ, ես քեզ կառաջնորդեմ, կօգնեմ քո որոշումների մեջ, կամ մի այլ աստվածապաշտ մարդ քթի, որ ահունի Աստծուց եւ իրենից օրինակ վերցրու։ Աստվածաշունչն ասում է, ճաշակեցեք, տեսեք, որ Տերը բարի է, լավն է։ Սիրելի երիտասարդ ընտանիք, երիտասարդ զույգ, զգուշ եղեք, թե ումից եք վերցնում խորհուրդ ձեր կյանքի համար, նամանավանդ երեխաների հարցում։ Շատ ժամանակ տարիքով մարդիկ, տարիքով կանայք, որ իրենք էլ ժամանակին սպանել են իրենց սերունդներին, խորհուրդ կտան թե չարությունից, թե նախանձից, խորհուրդ կտան, կաջակցեն, կստիպեն կամ կոգնեն, որ ձեր երեխաներին սպանեք։ Զգուշ եղեք, իմացեք, թե ումից եք խորհուրդ վերցում։ Անաստված մարդուց խորհուրդ մի վերցրեք։ Խորհուրդ վերցրեք միայն այն մարդկանցից, որոնք Աստծուց ահուն են, եւ այդ խորհուրդները միշտ համեմատեք Աստծո խոսքի հետ։ Եթե խորհուրդները Աստծո խոսքին չեն բռնում, ապա մի ընդունեք, ոչ մեկից, ոչ մի մարդուց խորհուրդ մի ընդունեք, ոչ մի հարցում, ոչ մի պարագայում մի ընդունեք այնպիսի խորհուրդ, որը Աստծո խոսքին դեմ է, որովհետեւ կարող է ժամանակավորապես ձևական օգուտ ունենա դա, ձևական շահ ունենա, շատ ժամանակավոր շահ ունենա, բայց արդյունքում կարող է կործանի եւ անեծք բերի ձեր վրա, ձեր երեխաների վրա եւ ամբողջ ազգի վրա։ Մաքրությունը կեղտի հետ շփվելուց անպայման արդյունքում երկուսն էլ կեղտոտ են մնում։ Եթե ուզում ես հոգիդ, քո պարս հոգին, քո մաքուր հոգին այդպես էլ մաքուր մնա, կամ ուզում ես մաքրվի եւ մաքուր մնա, քո հոգիդ պահտուր Աստծուն, ոչ թե շփվիր նենց մարդկանց հետ, որոնք քեզ անաստվածության կտանեն, անաստված խորհուրդներ կտան։ Դա միայն կործանում կբերի։ Ես մի անուն եմ, մի տիտղոս եմ որոշել այն մայրիկների, այն հայրիկների համար, որոնք այսօր որոշում կկայացնեն, որ այլևս իրենց երեխաներին չեն սպանի։ Ես նրանց անվանելու եմ նվիրյալ հայրիկներ, նվիրյալ մայրիկներ, այսինքն, եթե որևէ մեկը
ինձ ասի, որ ես նվիրյալ հայր եմ, նվիրյալ մայր եմ, ես մի անգամից կհասկանամ, որ դուք որոշում եք կայացրել, որ ինչ պարագայում էլ լինի, ձեռք չեք բարձրացնելու Աստծո կյանքի վրա։ Եվ ես ձեզ կոչում եմ նվիրյալ հայրիկ եւ նվիրյալ մայրիկ, եւ կարող եք պատվով կրել այդ կոչումը։ Աստված ասում է, ում շատ եմ տվել, նրանից էլ շատ պահանջում եմ։ Այսօր բոլորդ, որ լսեցիք այս տեսանյութը, այլևս չեք կարող ասել, թե չգիտեինք, չգիտեինք, որ սա մեղք է, սա Աստծու դեմ է։ Աստված հիմա ձեզ այնց պահանջելու է ավելի մեծ պատասխանատվությամբ։ Խնդրում եմ, զգուշ եղեք, խնդրում եմ, ուշադրություն դարձրեք խոսքերիս և ճիշտ որոշում կայացրեք։ Մեղքի մեջ երկար մնալը կեղտոտ տան մեջ ապրելու նման բան է։ Երբ որ գնում ես մեկի տուն և այդ տնից գարշելի հոտ է գալիս, շան հոտ է գալիս, դու դա զգում ես, որովհետև դու դրսից մաքուր օդից մտար ներս, բայց տան ներսի ապրողները հիմնականում չեն զգում այլևս այդ հոտը, որովհետև սովորել են այդ հոտին։ Մեղքն էլ դրա նման մի բան է։ Եթե ժամանակ առ ժամանակ դուրս չգաս այդ կեղտից և կարդաս Աստծո խոսքը և տեսնես այդ մաքուր օդը շնչես, Աստծո խոսքի մաքուր օդը չշնչես, չես զգա, չես հասկանա մեղքի ծանրությունը, որտեղ արդեն երկար ժամանակ այդ մեղքի մեջ ես։ Շատ կարևոր է, որ միշտ փորձենք շնչենք այդ մաքուր օդը Աստծո խոսքի, որպեսզի գիտակցենք մեր մեղքը և հետևաբար ապաշխարենք, ներողություն խնդրենք մեր մեղքի համար, թողություն ստանանք, որպեսզի մեղքի ծանրության տակ տկարացած չմնանք, մեղքի ծանրության տակ քարշ չգանք, այլ թեթևանանք, ազատվենք մեղքից, որպեսզի կարողանանք գործենք, մեծ գործեր անենք, զորեղ գործեր անենք, հաղթության հասնենք, և անձնապես, և մեր ընտանիքներով, և ազգովի։ Այն ազգը, որ ծնկում է Աստծո առաջ, ոչ մի ոսոխի առաջ ծունկ չի ծալելու, իսկ այն ազգը, որ չի ծնկում Աստծո առաջ, միշտ թշնամիների առաջ է ծնկելու։ Հիշեք, ժողովուրդ, ամփոփելով իմ խոսքը, ուզում եմ ձեզ բոլորիդ ասեմ, հարգելի բժիշկ, բժշկուհի, քույր, եղբայր, մայր, հայր, երիտասարդ, տարեց, տատիկ, պապիկ, մեղքերի թողության համար և դժողքի ճանապարից դրախտի ճանապարին տեղափոխվելու համար ճոխցի սակատարություններ պետք չեն, հասարակ մի աղոտք է պետք, բոլորի աչքից հեռու, որպեսզի սկիզբ տնեք ձեր փրկությանը։ Դուք կարող եք իհարկե չկրկնել իմ բառերը, բայց ընդհանուր առմամբ հետևյալն է այդ թեման աղոթքի։ Տեր Աստված, ես մեղսագործ եմ, և ես գիտեմ, որ մեղքի վճարը մահ է, որովհետև դու ես ասել։ Ես մեղք եմ գործել քո նկատմամբ, Տեր Աստված, և ես չեմ ուզում մահ ապրեմ, ես չեմ ուզում հավիտենական մահ ապրեմ դժողքում, ես չեմ կարող վճարել իմ մեղքերի համար, Տեր Աստված, բայց դու ասել ես, որ քո որդին վճարել է իմ մեղքերի համար, դու նայել ես քո որդուն ոնց արնակ համաղել խաչի վրա, ես ընդունում եմ, որ քո որդին իմ մեղքերի համար է խաչվել, և դու ասել ես, որ եթե ես ընդունեմ քո որդու զոհաբերությունը, ապա հանուն իրեն դու ինձ կներես և հավիտենական կյանք կտաս, ես ընդունում եմ քո Հիսուսի քո որդու զոհաբերությունը իմ մեղքերի համար, Տեր իմ Աստված, ների ինձ, խնդրում եմ, արի բնակվի իմ սրտում, գահդ իմ սրտում դիր, թագավորի իմ հոգին, իմ միտքը, իմ խոսքը, իմ քայլերը, թագավորի իմ ընտանիքն ու իմ ազգը, ինչ որ ունեմ քոնն է, թող քոնը լինի, որովհետև դու ես այդ բոլորը ինձ տվել, Տեր Աստված, ների ինձ, խնդրում եմ, հանուն Հիսուս Քրիստոսի, ամեն։ Եվ եթե դու ես տեսակ աղոտ կարեցիր և անկեղծորեն զղջացիր արածիդ համար և որոշում կայացրեցիր, որ այդ մեղքից և այդ մեղքերից երես թե քեզ, ապա այսօր Աստված քեզ սուրբ է անվանում,
Աստված քեզ սրված է անվանում, Աստված քեզ փրկված է անվանում։ Ուրեմն կարող ես սենյակից դուրս գալ հաղթական, զորեղ, մաքրված, ճերմակ հագած, հոգիդ ճերմակացրած, սրբացրած, եւ այսուհետ ապրի Աստծո համար, մայրություն արա Աստծո համար, հայրություն արա Աստծո համար, տատիկ պապիկություն արա Աստծո համար, բժիշկ եղբայր, բժշկուհի քույր, բժշկություն արա Աստծո համար, նվիրի քեզ մանկաբուժությանը, նվիրի քեզ այդ երիտասարդակ մայրիկների, հայրիկների ուսուցմանն ու դաստիարակությանը, ոչ միայն ինքդ մի սպանի այլևս երեխաներին, այլ նաև սովորեցրու մայրիկներին, հայրիկներին, որ իրենք էլ այդպիսի բան չանեն, այդ մեղքի մեջ չթաթախվեն, եւ անպայման բոլորդ կորտնվեք, բոլորդ կորտվեք։ Թող Աստված առաջնորդի ձեր ամեն մի քայլը, ձեր ամեն միտքը եւ ձեր ամեն խոսքը։ Խնդրում եմ, եթե կարող եք ինձ ուղարկեք այդ բալիկների նկարները, որոնց որոշեցիք չսպանեք, անունները իրենց, եւ ես կաղոթեմ իրենց համար, կաղոթեմ ձեզ համար։ Միչև հրաժեշտ տալը ես կուզեմ միասին աղոթենք, հետո դրանից հետո գնանք ամեն մեկս մեր աղոթքներին։ Ես այս տեսանյութը համացանցում տեղադրելուց անմիջապես հետո 24 ժամ հաց ու ջուր չեմ դնելու բերանս, այլ անց եմ կացնելու այդ օրը աղոթքով, որպեսզի այդ 24 ժամվա մեջ, երբ որ ես հաց ուզեմ կամ ջուր ուզեմ, հիշեմ, որ պետք է ձեր համար աղոթեմ, որ դուք ճիշտ որոշում կայացնեք, սիրելիներս, ես ձեզ շատ եմ սիրում, բայց Աստված ձեզ ավելի շատ է սիրում։ Եկեք աղոթենք։ Հայր մեր արարիչ, Տեր Աստված, մեր Փրկիչ, մեր Մատակարար, մեր Պաշտպան, մեր Պահապան, մեր ողորմած Հայր, շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Շնորհակալ ենք, որ մեզ կյանք ես տվել, Տեր Աստված։ Շնորհակալ ենք, որ մեզ ընտանիք ես տվել, մեզ անուն ես տվել, մեզ ազգ ես տվել, մեզ կյանք ստեղծելու իրավունք ես տվել, երեխա ստեղծելու իրավունք ես տվել, Տեր Աստված։ Շատ ենք շնորհակալ քո այդ օրհնության համար։ Հայր իմ արարիչ, շնորհակալ եմ, որ մեզ ընտրության իրավունք ես տվել, ազատություն ես տվել, քեզ սիրելու եւ չսիրելու իրավունք ես տվել, Տեր Աստված։ Եվ երբ որ մենք շահագործել ենք այդ իրավունքը, եւ քեզնից երես ենք թեքե, դու մեզնից երես չես թեքե, Տեր Աստված, քո կյանքով ես վճարել մեր մեղքերի համար, որպեսզի քո որդու սիրով, քո որդու զոհաբերություն ընդունելով մենք նորից հետ կանք քեզ, Տեր Աստված։ Շնորհակալ ենք, որ մեզ մեղքի մեջ չես թողել, Տեր Աստված, մեր սիրելի Հայր, մեր ներողամիտ Հայր։ Խնդրում եմ, օգնի, Տեր Աստված, որ ճիշտ քայլեր կատարենք, օգնի, որ կարողանանք իմաստություն ունենանք, Տեր Աստված, օգնի, որ հասկանալով ճիշտը խիզախություն ունենանք, որ ճիշտ քայլեր կատարենք, եւ մեր ճիշտ քայլերի մեջ խնդրում եմ, օրհնի մեզ, ոգևորի մեզ, որ մենք շարունակենք այդ ճիշտ քայլերը կատարել, Տեր Աստված։ Շատ եմ խնդրում, պահպանի մեզ, պաշտպանի մեզ, օրհնի մեր ազգը, խնդրում եմ, ողորմած եղի, խնդրում եմ, մեր մեղքերի նկատմամբ, մեր տկարությունների մեջ ների մեզ, խնդրում եմ, ուժեղացրու մեզ, զորեղացրու մեզ քո համար, թող որ մենք ապրենք քո համար, Տեր Աստված, քանի որ դու քո կյանքը տվել ես մեր համար։ Խնդրում եմ, օրհնի ես բոլոր մայրիկ, հայրիկներին, բժիշկներին, տատիկ, պապիկներին, որ այս տեսանյութը նայում են, Տեր Աստված, օրհնի իրենց, փոխի իրենց սիրտը, փոխի իրենց միտքը, իրենց հոգին, Տեր Աստված, քո սիրո խոսքով խոցի իրենց սիրտը, քո սիրով խոցի իրենց սիրտը, Տեր իմ Աստված, օրհնի ես բոլոր ընտանիքներին, իրենց որոշումներն օրհնի, իրենց քայլերն առաջնորդի, առաջնորդի նաև իմ քայլերը, Տեր Աստված, շնորհակալ եմ, որ ինձ օգտագործեցիր քո սուրբ գործում, հանուն Հիսուս Քրիստոսի, ամեն։ Գնաք բարով, Աստված ձեզ հետ։